Բարև ձեզ։ Եթերում 24-ի հարցազրույցն է Տաղավարում զրուցակիցս Գերագույն խորհրդի նախկին պատգամավոր Ազատ Աշակյանն է։ Բարև ձեզ, պարոն Աշակյան, շնորհակալ եմ մեզ մոտ գալու համար։ Պարոն Աշակյան, այսօր վարչապետ Նիկոլ Փաշինյանն է ուղերձով դիմել հանրությանը, մասնավորապես նշելով, որ իր ուղերձի հիմնական նպատակը մեր անելիքի ու ռազմավարության մասին խոսելն է և այդ անելիքի շուրջ մեր համազգային համախմբումը քաջալերել, միևնույն ժամանակ արձանագրել է վարչապետը, որ Թուրք-Ադրբեջանա ահաբեկչական դաշինքը հենց այնպես չի դադարեցնելու իր հարցակումը Արցախի եւ Հայաստանի նկատմամբ։ Իհարկե վարչապետը նաեւ ներկայացրել է այս վերջին 18 օրվա պատերազմի հիմնական քրոնոլոգիան, թե ինչպես է Ադրբեջանը Թուրքիայի հետ համատեղ իր ամբողջ ռազմական ներուժը օգտագործել Արցախի դեմ պատերազմ սանձազերծելու եւ շարունակելու համար, եւ միևնույն ժամանակ վարչապետը ասել է, որ մենք մեզ համար, հայկական կողմի համար անընդունելի է տարածքներ խաղաղության դիմաց բանաձևը ու շարունակել։ Դրանից առաջ էլ Ռուսաստանի արտաքին գործերի նախարար Սերգեյ Լավրովն էր հայտարարություն արել, մասնավորապես ռուսական մի քանի լրատվամիջոցների հետ խոսելով, նշել էր հետևյալը, որ Լեռնային Ղարաբաղի իրավիճակի քաղաքական կարգավորում հնարավոր է և ԵԱՀԿ Մինսկի խմբի համանախագահների առաջարկները շարունակում են մնալ բանակցությունների սեղանին, միևնույն ժամանակ հավելելով. Բանակցային առարկաների բովանդակությունը արդեն հայտնի է։ Ղարաբաղի շուրջ շրջանների փուլային ազատում, Ղարաբաղի անվտանգության երաշխիքների պահպանմամբ եւ ապահովելով այնքան ժամանակ, քանի դեռ չի որոշվել Ղարաբաղի վերջնական կարգավիճակը եւ Ղարաբաղի ու Հայաստանի միջև հուսալի կապը։ Համադրելով այս երկու հայտարարությունները ուղերձները, ինչ եք դուք հասկանում։ Կա մի ուրիշ հայտարարություն էլ, Թուրքիայի իշխանությունների հայտարարությունը կա, ավելի ճիշտ առաջարկը Ռուսաստանին, ռուսական իշխանություններին, որ քանի որ մոտավորապես այդպես է, ես բառացի չեմ հիշում, երեկվա հայտարարությունն է, քանի որ Մինսկի խումբը չի կարողանում լուծել Ղարաբաղի հարցը, Լեռնային Ղարաբաղի հարցը չի կարողանում լուծել, այս 25-30 տարվա մեջ նրանք դա չեն կարողացել լուծել, Թուրքիան առաջարկում է վերադառնալ Լենին Աթաթուրք տարբերակին, այսինքն Ռուսաստանը եւ Թուրքիան միասին փոխշահավետ ձևով լուծեն Լեռնային Ղարաբաղի հարցը։ Դա երեկվա առաջարկությունն էր Թուրքիայի։ Հիմա այսօր փաստորեն, այս մնոր վերադառնա կամ ձեր ասածին, փաստորեն Ռուսաստանի արտաքին գործերի նախարարի այս նոր խոսքը ուղղված էր ոչ այնքան մեզ, որքան ուղղված է Թուրքիային, կարծում եմ, եւ նաեւ ըստ երևույթին համաշխարհային համայնությանը, որ Ռուսաստանը հավատալիմ է մնում Եվրոպայի անվտանգության եւ համագործակցության կազմակերպության շրջանակներում ձևավորված Մինսկի խմբի ձևաչափին։ Այսինքն այլ ձևաչափով Լեռնային Ղարաբաղի հարցի լուծումը Ռուսաստանը մերժում է։ Դա ինձ կարծիքով դրական է։ Մեզ համար դա լավ տարբերակ է։ Հիմա բովանդակությանը, մենք եթե խոսում ենք փոխ զիջումների մասին, մենք ինչը պետք է զիջենք, ինչ ենք պատկերացնում այդ զիջում կոչվածը, եւ մյուս կողմը, ադրբեջանական կողմը ինչը պետք է զիջի։ Հիմա մենք խոսենք ադրբեջանական ծրագրի մասին։ Նրանք ունեն մաքսիմալիստական ծրագիր, դա այն է, որ վերադառնում ենք 1988 թվականի սահմաններին մինուս կամ պլյուս լիկվիդացված Լեռնային Ղարաբաղի ավտոնոմ մարզը։ Պատկերացնում եք, ոչ միայն վերադառնալ Սովետական Միության տված կարգավիճակին, Հայաստանի Սովետական Սոցիալիստական Հանրապետությանը եւ հարևանին, այլ նաեւ ավելացված դրան լիկվիդացիան Լեռնային Ղարաբաղի ավտոնոմ մարզի իրավունքների լիկվիդացիան։ Այսինքն դա նրանց մաքսիմալ, նրանց ծրագիրն է։ Հիմա նրանք ինչ են զիջում։ Եթե նրանք համաձայն են, որ Լեռնային Ղարաբաղը, մարզը, մարզի տարածքը իրենցը չի, եւ տալիս են համաձայնություն, որ մենք ունենանք միջանցքներ, կոմունիկացիա կոչվածը դա է, այսինքն Լաչին Քելբաջար, այդ միջանցները, եթե նրանք համաձայն են դրան, ուրեմն դա կոչվում է փող զիջում, նրանք դա զիջում են, մենք ինչն ենք զիջում։ Մենք զիջում ենք կարգավիճակի այսօր բացակայությունը, մեկ, կարգավիճակ չկա դեռևս, բայց կա անվտանգության երաշխիք
Եվրոպայի անվտանգության համագործակցության կազմակերպության անվտանգության երաշխիքը դա պետք է լինի։ Այսինքն Պակիստանի տված երաշխիքը կամ մի այլ երկրի տված երաշխիքը։ Խաղաղապահները այդ երաշխիքը։ Խաղաղապահները, այ ում խաղաղապահները պետք է լինեն դրանք։ Լավրովի տեքստից ի՞նչ է հասկացվում, ում խաղաղապահների մասին է խոսքը։ Չի ասում։ Ինքը չի ասում, բայց քանի որ խոսում է, ես ասացի որ Լավրովը փաստորեն մնում է դրանից առաջել Ռուսաստանի նախագահը։ Հայտարարեց, որ իրենք հավատարիմ են մնում Մինսկի խմբին, այլ ձևաչափ չեն ճանաչում այդ հարցի Լեռնային Ղարաբաղի հարցի լուծման համար։ Արցախի հարցը Ռուսաստան նույնպես պնդում է, որ պետք է լուծվի Մինսկի խմբի շրջանակներում, այսինքն Եվրոպայի անվտանգության և համագործակցության։ Եթե այդտեղից են խաղապահները, դա ուրիշ բան է, իսկ եթե որևէ երկիր է իր վրա վերցնում խաղապահական ֆունկցիան, դա վտանգավոր է, մեզ համար վտանգավոր է։ Մենք պետք է պնդենք, որ եթե լինում են խաղապահները, դրանք լինեն ինտերնացիոնալ, միջազգային իրավունքով խաղապահներ։ Ուրեմն մենք փաստորեն հասնում ենք մեր, ասենք, տարիներ շարունակ պնդած առավելագույն ծրագրին, մենք հենց դա ենք ասում, բացառությամբ կարգավիճակի ճանաչմանը։ Իշ մեկ, փաթեթային, փուլային, փաթեթային մեջ մտնում էր, որ վերջում ոչ թե քննարկվի, վերջում արդեն լինի Լեռնային Ղարաբաղի ժողովրդի ինքնորոշման իրավունքի իրացումը։ Հիմա մենք դա զիջում ենք, թե չէ, ես չգիտեմ, ես չեմ կարողացել կողմնորոշվել մեր իշխանության կարծիքը, ինձ անհասկանալի մնաց, ես անձամբ կարծում եմ, որ հարկավոր է պնդել դրանում, այդ բանակցության թեման դա է, որ պետք է փաթեթի մեջ լինի Լեռնային Ղարաբաղի այդ իրավունքի առանձնագրումը, եթե մենք փաթեթի մեջ այդ զինադադարի, ինչ ասենք, խաղաղության փաթեթի մեջ եթե կա այդ իրավունքը առանձնագրված է, ուրեմն դա կարծում եմ, որ ընդունելի է։ Պարոն Աշակյան, ի՞նչ է նշանակում, բացի երկու շրջանի ազատագրումից, կարգելափակվեն բոլոր հաղորդակցությունները, տնտեսական կապերը և տրանսպորտային կապերը։ Մենք խոսում ենք մյուս 5 շրջանը Ադրբեջանին տալու մասին։ Եթե ուղիղ տեքստով հարցնեմ ձեզ, դրա մասին ենք խոսում։ Այո, այո, դա փոխարենը որևէ կարգավիճակ, այո, փոխարենը որևէ կարգավիճակ մենք չենք ստանում Ադրբեջանից։ Չենք ստանում, ես դա եմ ասում, մենք փաթեթ, մենք ստանում ենք ինչ որ բան, թե չէ, դեռևս անհայտ է։ Այն ինչ որ ասում է Լավրովը, ինձ համար անհասկանալի է, եթե հաջորդ փուլը լինելու է մյուս մասերի հանձնումը Ադրբեջանին, դա մի բան է, իսկ եթե լինելու է մյուս մասի իրավական տեսքը, իրավական տեսքի բերելը, այսպես ասենք, պարտադրելը, հիմա մեզ պարտադրեցին այս պատերազմը և այդ հայտարարությունը մեզ պարտադրում է հետ քաշել զորքերը այդ 5 շրջանից, նրանց ինչ են պարտադրում, այդ միջազգային հանրությունը, Ադրբեջանին ինչ է պարտադրում, այ ես դա չեմ հասկանում, ժամանակավոր է դա, այսինքն Լեռնային Ղարաբաղի, Արցախի ազատ լինելը, այսպես ձևակերպենք, ազատ լինելը ժամանակավոր է, և այդ միջանցքը ժամանակավոր է, թե մշտական է, այ դա պետք է մենք պարզենք, հենց որ պարզենք, արդեն կարելի է շարունակել խոսակցությունը։ Խաղաղապահների տեղակայումը, երկու շրջանից բացի մյուսների վերադարձը, երաշխիք է, որ պատերազմ այլևս չի լինելու։ Խաղաղապահները երաշխիք են, եթե դա ինտերնացիոնալ խաղաղապահներ են, նրանք երաշխիք են։ Պատկերացրեք, որ Եվրոպայի անվտանգության և համագործակցության կազմակերպության խաղաղապահները, դա Եվրոպան է, ՆԱՏՕ-ն է, Կանադան է, Ամերիկայի Միացյալ Նահանգներն են, նրանք վստահելի գործընկեր են, անշուշտ վերապահումներով ամեն ինչ լինում է աշխարում։ Մեր գլխավոր երաշխավորը և երաշխիքը հայկական պետության հզորությունն է, նրա բանակը, նրա տնտեսությունը, ժողովրդի կազմակերպվածությունը, այսպես ասենք, նվիրվածությունը հայրենիքին։ Այս մեխանիզմը հենց հիմա պիտի գործի դրվի, Լավրովն ասում է, որ այո, այսօր պետք է այն գործի դրվի,
Սա է միակ ելքը այսօրվա պատերազմը դադարեցնելու։ Այսօրվա պատերազմը դադարեցնելու միակ ելքը մեր հաղթանակն է։ Եթե մենք չենք կարողանում հաղթել, եթե մենք չենք հաղթում, ուրեմն մենք չենք որոշում որն է դրա ելքը։ Հաղթողը որոշում է որն է դրա ելքը։ Հաղթողը պետք է որոշի։ Հիմա եթե հաղթողը Եվրոպայի Մինսկի Եվրոպայի անվտանգության համագործակցի ՀԱԿ-ի Մինսկի խումբն է, ուրեմն Մինսկի խումբն էլ թելադրում է իր պայմանները։ Հաղթողը թելադրում է իր պայմանները։ Հիմա ես կարծում եմ, որ Լավրովի հայտարարությունը դրա մասին է, որ հաղթում է ՀԱԿ-ն ու նա թելադրում է իր պայմանները։ Մեզ էլ է թելադրում, Ադրբեջանին էլ թելադրում։ Այսինքն երկու կողմին նրանք պարտադրում են այդ պայմանը, այդ բանաձևը։ Ես այդպես եմ հասկանում։ Կամ նրանք ուրիշ բան են ասում։ Ձև է դա, դա ձև է, մինչև կողմերից մեկը հանձնվի, մինչև կողմերից մեկը ընդունի ավելին, քան թե այսօր առաջարկում է Մինսկի խումբը։ Այսօր Արայիկ Հարությունյանը ևս ուղերձով դիմել էր հանրությանը, մասնավորապես նշել էր իրավիճակը ներկայացնելով, նշել էր հետևյալը, որ հակառակորդին հաջողվել է ինչ-որտեղ մխրճվել, ինչ-որտեղ ունենալ առավելություններ և օր-օրի ճակատը տեղափոխել ավելի խորը տարածքներ։ Վարչապետ Նիկոլ Փաշինյանն էլ իր ուղերձի ժամանակ նշեց, որ մենք շատ զոհեր ունենք։ Ինչ եք հասկանում հայկական երկու պետությունների ղեկավարների ասացից։ Չեմ հասկանում, այդպես ասեմ, հա, պոլիտկորեկտ, չեմ հասկանում։ Առաջ են գնում, հետ են գնում, մնում ենք նույն տեղում, շարունակում ենք։ Մենք որպես օրինապահ քաղաքացի, որպես ասենք զինվորի հայր, ես ինչ, մնում ենք նույն տեղում, շարունակում ենք պայքարը, ուրեմն պայքարում ենք, շարունակում ենք, ես հասկացել եմ, որ իրենք ասում են, շարունակում ենք պայքարը, մենք այլ ճանապարհ չունենք, պետք է պայքարենք, եթե նրանք այլ բան են առաջարկում, եթե նրանք այլ բան են առաջարկում, որը պետք է ասեն ինչ են առաջարկում, մենք պետք է շարունակենք պայքարը, ուրիշ բան չունենք անելու, մենք պետք է պահենք մեր հայրենիքը, մենք պետք է պահենք Արցախը, դա է մեր խնդիրը, զոհերը լինելու են, զոհերը լինում են, ուրիշ բան չկա, ուրիշ ձև չկա, պատերազմը զոհերը պահանջում, որը մեր խնդիրն է, որ քիչ զոհեր ունենանք և հաղթենք ու մեր առաջ դրված խնդիրը լուծենք։ Միևնույն ժամանակ համախմբման կոչ են անում։ Արայիկ Հարությունյանն էլ էր ասում, որ հասական պահենք, մենք հասել հայրենիքի պաշտպանության պահն է և բոլորը պետք է համախմբեն ու միասնական լինեն։ Մեկ մարդու պես, ֆիզիկական ներկայությամբ։ Սա ինչի մասին է խոսում, սա ինչ է նշանակում։ Պատերազմը շարունակվում է։ Այո, պատերազմը մենք ուզենք, թե չուզենք պետք է շարունակվի։ Մեր ուզելով չի, պատերազմը մենք չենք սկսել և մեզ պատերազմը պետք չի, մեզ պարտադրված է այդ պատերազմը։ Եվ Արցախի անեքսիան, որ ունի, Արցախի Լեռնային Ղարաբաղի անեքսիան արդեն 100 տարի է, դա ծրագիր է, դա թուրքական ծրագիր է, Թուրքիան այդ ծրագիրը ունի, զավթել հայկական տարածքները։ Հիմա մենք պետք է ուզենք, թե չուզենք, պետք է մենք կրվենք այդ ծրագրի դեմ։ Հասկանալի է, չէ՞, նրանք չեն թաքցնում իրենց այդ ծրագիրը։ Էթնիկ զտում, զավթողական ծրագիր նրանք ունեն։ Այդ ծրագրի դեմ մենք պետք է պայքարենք։ Հիմա Հայաստանի Հանրապետության վարչապետը, ղեկավարը, Արցախի ղեկավարը համախմբման կոչ որ անում են, ուրեմն շարունակում են, իրենք ասում են, որ իրենք առաջնորդելու են, ղեկավարելու են մեր պայքարը։ Ես այդպես եմ հասկանում, ուրեմն Արցախի ժողովրդի կողմից ընտրված ղեկավարը հայտարարում է, որ ինքը պայքարելու է մեր հայրենիքի համար, ղեկավարելու է մեր պայքարը Արցախում։ Մեր երկրի ղեկավարը, վարչապետ Նիկոլ Փաշինյանը, հայտարարում է, որ ինքը կռվելու է մեր երկիրը պաշտպանելու է զավթիչներից։ Մենք իր հետ ենք, թե չէ, մենք ասում ենք ձեր հետ ենք, մենք կռվելու ենք մեր բոլոր հնարավորություններով, մեր կյանքի գնով, մեր ունեցվածքով, մեր առողջությունով, մենք կանգնելու ենք, պաշտպանելու ենք մեր հայրենիքը։ Ես կարծում եմ, որ մեր ժողովուրդը հիմա դա է ասում, դա անում է,
Մեր զավակները հիմա այնտեղ կռվում են։ Մենք կռվել ենք ժամանակին։ Ես որպես վետերան եմ ասում։ Մենք կռվել ենք, բոլորը, բոլորն են կռվում։ Սա համազգային կռիվ է։ Սփյուռքում, Արցախում, Հայաստանի Հանրապետությունում այսպիսի համերաշխություն առավել էլ ուրիշ ես չգիտեմ ինչ պետք է լինի։ Շատ համերաշխ եւ անznազող է հիմա մեր ժողովուրդը։ Թող ղեկավարեն տանեն դեպի հաղթանակ։ Դա է, տարեք դեպի հաղթանակ, կազմակերպեք, դուք կազմակերպեք միջազգային միջոցները, ռեսուրսները, ապահովեք մեր բանակը զենք զինամթերքով, արդիական, դաշնակիցներով, դիվանագիտությամբ, ֆինանսներով, ամեն ինչով, մենք ձեզ վստահում ենք, ընտրել ենք ձեզ, ղեկավարեք։ Պարոն Աշակյան, վարչապետի ուղերձում մի շեշտադրում եւս կար, մեջբերում եմ, ռազմավարական զսպման հնարավորություն ունեցող մի շարք երկրներ պատշաճ չգնահատեցին վտանգը, հարցը դիտարկելով Ղարաբաղյան հակամարտության համատեքստում միայն։ Ինչու է վարչապետ Փաշինյանը սրա մասին խոսում։ Ակնհայտ բան է։ Պետք է կանխվեր ընդհանրապես միջազգային աշխարհում գոյություն ունեցող ռազմավարական նշանակություն, այսինքն անվտանգության խորհրդի անդամ պետությունները միավորված ազգերի կազմակերպության մեծ պետություններ կան, 7 միակը, տարբեր 20 միակը, այսինքն կան պետություններ, որոնք որ պատասխանատվություն ունեն խաղաղության համար, կայունության համար, այդ երկրները պատասխանատու երկիր են։ Այդ երկրներին փաստորեն մեր իշխանությունները տեղյակ են պահել։ Մեր հարևանների զավթողական քաղաքականության ծրագրերի մասին նաև ասել են, որ դրանց զինանոցում կա նաև ֆունդամենտալ տերորիզմը։ Ոչ միայն զավթումը պետական մակարդակով, այլ նաև դա ունի իր անմարդկային հակապետական բաղադրիչը, այլ ֆունդամենտալիզմը, իսլամական, մահմեդական կամ այլ, դա հակամարդկային է, հակապետական է, նրանք պետության հետ կապ չունեն, նրանք ավազակախմբեր են, այ մեր իշխանությունը ասում է, որ այդ ավազակախմբերը նույնպես մասնակցում են նրանց կողմից, մեր դեմ կռվող ուժերի կողմից դրանք էլ կան, իսկ դրանք միայն մեր դեմ չեն կռվում, այսօր միայն մենք չենք թիրախը, մեր իշխանությունը դա է հայտարարում, որ միայն Հայաստանի դեմ չի, եթե դուք կարծում եք, որ Հայաստանը, Հայաստանով կբավարարվեն զավթիչները, սխալվում եք, դուք էլ եք թիրախ, այսօր մենք ենք թիրախը, վաղը դուք եք։ Հյուսիս, հարավ, արևելք, արևմուտք, որ ասում էր Նիկոլ Փաշինյանը իր նախորդ ելույթում, ասում էր, որ թիրախները նրանց հայտնի են, հայտարարված են։ Պարոն Աշակյան, Լավրովը մի հայտարարություն էր արել, նշելով բոլոր այն վայրերում, որտեղ Թուրքիան ակտիվություն է ցուցաբերում, Միացյալ Նահանգները նույնպես ակտիվ մասնակցում է։ Ո՞ւմ է ակնարկում, կամ ինչ է ուզում հասկացնել Միացյալ Նահանգներին, ու ի վերջո Միացյալ Նահանգները երևի թե այն պետությունը, որը կարող էր զսպել Թուրքիային, բայց չի արել, ինչու՞։ Իհարկե պետք է դաշնակիցներ, չպետք է մոռանալ, որ դեմոկրատական երկրների զինված ուժերը դաշնակիցներ են, դրանք ՆԱՏՕ-ն է, Հյուսիս Ատլանտյան բլոկը, Թուրքիան Ամերիկայի Միացյալ Նահանգների զինված դաշնակիցն է, մարտական ընկերն է, դա մեկ, շատ կարևոր է, եթե Ամերիկայի Միացյալ Նահանգները այնտեղ այդ դաշինքում որևէ մեկին պարտադրում են ինչ-որ մի բան, դա կատարվում է, նրանք ունեն ռեսուրսներ, ազդեցիկ են, նրանք կարող են ազդել ցանկացած երկրի վրա, դա մեկ։ Երկրորդը, նրանց տնտեսական, քաղաքական, դիվանագիտական ռեսուրսները շատ մեծ են, Միացյալ Նահանգները, եթե ունեն ծրագիր Թուրքիային զսպելու, Թուրքիային ուղորդելու, ուրեմն նրանք դա անում են, բայց իհարկե կարող է եւ այս պահին Թուրքիան չենթարկվել հետագայում կլինի պատիժը,
Ամերիկայի միացյալ նահանգները կպատժեն անհնազան դին, ով որ իրենց պարտադրանքը չի կատարել։ Եթե ապա, եթե Թուրքիային հանձնարարված է, պատվիրված է չանել, չմասնակցել պատերազմին Հայաստանի դեմ, ու նրանք դա անտեսել են, ուրեմն թուրքերը կպատժվեն, եւ այդ ժամանակ մենք նորից հանդես կգանք։ Այդ իմաստով ես լավատես եմ, ես կարծում եմ, որ նրանց պատվիրված է չկռվել Հայաստանի դեմ եւ ընդհանրապես խուլիգանություն չանել քաղաքական, բայց նրանք անում են, դրա համար նրանք կպատժվեն բոլոր պատասխանատու երկրների կողմից, ժողովրդարական երկրների կողմից, նրանք Թուրքիան կպատժվի իր այս արարքի համար, ես հույս ունեմ։ Թուրքիան Բաքվին մղելով այս պատերազմին ինչ շահեց։ Շահեց այն, որ զավթեց Ադրբեջանը։ Թուրքիան մղելով Ադրբեջանին պատերազմի թուլացրեց, ընկճեց Ադրբեջանին։ Նա հիմա Ադրբեջանի տերն է, Ադրբեջանը դարձել է թուրքական մի վիլայետ։ Այսուհետև մենք կարող ենք խոսել թուրքական բանաձև կար, մի ազգ երկու պետություն, հիմա մենք պետք է ասենք, մի ազգ մի պետություն կա այլևս, Ադրբեջանը կորցրեց իր ինքնությունը, նա կորցրեց իր ինքնիշխանությունը, Թուրքիան այս պատերազմում շահող կողմն է, ինքը շահեց, նվաճեց Ադրբեջանը, դուրս եկավ Կասպիստով, նա այսուհետև միջին Ասիայում կարող է գործել, նա շրջանցեց մեր այս պատնեշը, հայկական պատնեշը ու դուրս եկավ Կասպիստով, նրան հարկավոր է հիմա սպասել Դաղստանում, միջին Ասիայում եւ Աստրախանում։ Շնորհակալ եմ զրույցի համար։ Շնորհակալություն հրավերի համար։ Զրուցակիցս Գերագույն խորհրդի նախկին պատգամավոր Ազատ Աշակյանն էր։